Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իրգույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ Դավթյանը հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով 1 անհատական բնակելի տուն Երևանի Աջափնյակ վարչական շրջանում, միասնյա սեփականության իրավունքով 1 հողամաս Շիրակի մարզի Հորոմ համայնքում եւ նույն համայնքում համատեղ սեփականության իրավունքով եւս 2 հողամաս եւ 1 անհատական բնակելի տուն, որոնք բոլորը տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 16.684.322 դրամ աշխատավարձ դատախազությունից, 118.970 դրամ աշխատավարձ Երևանի պետական համալսարանից եւ 2.597.203 դրամ այլ եկամուտներ պետական եկամուտների կոմիտեից։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 7.641.162 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 5.100.000 դրամ։ Գլխավոր դատախազի կինը Անի Դավթյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 5 հողամաս Շիրակի մարզի Հորոմ համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ Դավթյանը հայտարարագրել է 531.033 դրամ աշխատավարձ Երևանի պետական համալսարանից։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 76.492 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 3.000.000 դրամ։ Գլխավոր դատախազի հետ համատեղ բնակող Սարգիս Դավթյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով 1 անհատական բնակելի տուն Երևանի Աջափնյակ վարչական շրջանում, ինչպես նաև համատեղ սեփականության իրավունքով 3 հողամաս եւ 1 անհատական բնակելի տուն Շիրակի մարզի Հորոմ համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2004 թվականի արտադրության Hyundai, 1998 թվականի GAZ, 1991 թվականի ZIL եւ 2014 թվականի Lexus ավտոմեքենաներ, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ Դավթյանը հայտարարագրել է 5.172.000 դրամ աշխատավարձ IBMT Logistics ընկերությունից, 2.580.000 դրամ այլ եկամուտներ, ինչպես նաև 560.400 դրամ կենսաթոշակ։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 2.797.733 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 3.5 միլիոն դրամ։ Գլխավոր դատախազի հետ համատեղ բնակող Սմելլա Դավթյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 3 հողամաս եւ 1 անհատական բնակելի տուն Շիրակի մարզի Հորոմ համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 380.000 դրամ կենսաթոշակ։ Նա 8.957 դոլարի չափով ավանդ ունի բանկում։ 2020-ի տարեվերջում Դավթյանի բանկային հաշվին եղել է 232.238 դրամ։